Ես նաև ունեմ վաստնամակ երկրի վարչապետի, դա երս ընթերցեմ և ձեր բոլոր հարցերի պատասխանը պատկացնեմ պարը։ Վաստնամակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մեծ արգո վարչապետ, դուք այսօր վայելում եք ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այլ նաև համայն հայության բացարձակ աջակցությունը։ Այսօր բազմաթիվ դեմոկրատական երկրների առաջնորդներ կերազեին իրավամբ վայելու ժողովրդի այնպիսի աջակցություն, ինչպիսին որ ձերն է։ Ցանկանում եմ հավատալ, որ դուք ցանկանում եք կառուցել այն Հայաստանը, որը իմ պատկերացումներով պետք է լինի արևային Հայաստան, որը լինել է նորագույն աշխարհի օրինակելի մոդելը։ Վայելելով ժողովրդի բացարձակ մեծամասնության սերը և հարգանքը, ձեր հրապարակային ցանկացած հայտարարություն շատերի մոտ ընդունվում է որպես 100%-անոց ճշմարտություն։ Այսօր ձեր խոսքի ուժը այնքան հզոր է, որ կարող եք հերոսին ներկայացնել որպես ազգի տականք, իսկ տականքին ազգի հերոս։ Օրեր առաջ ձեր Facebook-յան ուրիշ եթերով հայտարարեցիք հետևյալը, որ Մամվել Գրիգորյանի ձերբակալությունը միայն կապված չէ Զենք զինամթերքի հետ։ Մամվել Գրիգորյանի ձերբակալությունը կապված է այն կասկածների հետ, որ նա մասնակցություն ունի և ներգրաված է եղել ապրիլյան պատերազմի ժամանակ սնունդ հյուրացնելու գողություն անելու մեջ։ Այնուհետև խորացնելով ձեր միտքը, մատ եք թափ տալիս դատարանների վրա, ասելով, որ անկախ եք, բայց նայեք, հանկարծ չսխալվեք, ստուգելու ենք և այլն։ Ինչ եք կարծում, ըստ իս ձեր կանխական կարծիքը լսելուց հետո, հին մեթոդներով աշխատող և իներցիայով շարժվող պետական լիազոր մարմինները և դատարանները ինչ պետք է անեն։ Օրինակ, կոպտագույն խախտումներով, անգամ կամակատար դատարանը իր որոշումներից մեկում մոռացել էր ամսաթիվ դնել որոշման տակ։ Ձերբակալում են բազմաթիվ հիվանդություններ ունեցող անձին և կալանավորում են։ Ձեր հայտարարությունից հետո հասարակության մի լայն զանգված ատելությամբ է լսվում դեպի Մամվել Գրիգորյանն ու նրա ընտանիքը։ Համացանցը լսվում է նրա և նրա մերձավորների ընտանիքների նկատմամբ հաշվի արդարի ոչերով, սպառնալիքներով, ընդհանուր հաշվի արդարի ոչերով նրա կողքը կանգնող իրավապաշտպանների նկատմամբ։ Ավելին, ձեր հայտարարությամբ դուք խոսում եք գողության, հյուրացման մասին, երբ քրեական գործում այդ ժամանակ եղել է միայն ապօրինի Զենք զինամթերք պահելու կասկած։ Ժամանակին երկրորդ նախագահը հոկտեմբերի 27-ի գործով հրապարակային հայտարարեց, որ դա Ուչաստկովիի գործ է և ըստ էության ուղղորդեց նախաքնությանը, որի իրավունքը չուներ։ Այսօր դուք հրապարակայնորեն մեղադրում եք անձին առանց օրինական ուշ ստացած դատական ակտի, որի իրավունքը դուք ևս չունեք։ Եթե անձը մեղադրվում է առերու ծանր հանցագործություն կատարելու մեջ, եթե դա երկրի առաջի դեպքի կողմից հրապարակայնորեն հայտարարվում է, որից հետո պետական լիազոր մարմինները լցվում են ձեր ասածը սրբագրելու, ապա փաստում են, որ Հայաստանում նմանօրինակ հնչեղ գործերով չի կարող լինել արդարադատություն։ Ստեղծեք նախորդ դարի 30-ական թվականների տրոյկաները, իսկ մեղադրվող անձին հրապարակայնորեն կախեք, վառեք, քառատեք։ Մեծ արգո պարոն վարչապետ, անկախ անձի կատարած հանցանքի տեսակից ու չափից, երբ նա ունի կալանքի հետ կապված անհամատեղելի հիվանդություններ, պետության կողմից նրան կալանավորելը դիտվում է ծանր հանցագործություն և համարվում է խոշտանգում այդ անձի նկատմամբ։ Դիմելով ձեզ ակնկալում եմ հրապարակային հանդես գալ և կոչ անել ժողովրդին դադարեցնել տարբեր բնույթի տեսակի հաշվեարդարների կոչերը Մամվել Գրիգորյանի և նրա ընտանիքի մերձավորների նկատմամբ։ Երկրորդ, հրապարակայնորեն դիմել իր ապա մարմիններին կատարելու օբյեկտիվ քննություն և եթե կապացուցվի անձի կամ անձանց մեղքը այդ զազրելի հանցագործության մեջ, պատժել օրենքի ողջ հստությամբ։ Հանձնարարել, որպեսզի տան բժշկական օբյեկտիվ եզրակացություն Մամվել Գրիգորյանի կալանքի օրինաչափությանը կապված իր հիվանդությունների հետ։ Չորրորդ, հաշվի առնելով, որ Մամվել Գրիգորյանին հրապարակայնորեն մեղադրել եք մի բանում, որը պետք է ապացուցվի միայն դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտով, որը ձեր հայտարարության պայն բացակայել է, որը վիրավորել և զրպարտել եք Մամվել Գրիգորյանի պատիվն ու արժանապատվությունը, հրապարակային ներողություն խնդրեք Մամվել Գրիգորյանից։ Հինգերորդ, հրապարակային հայտարարեք, որ Մամվել Գրիգորյանի պաշտպաններին չահավեկեն, չվիրավորեն, չնույնականացնեն իրենց պաշտպանյալ հետ։ Հայտարարեք, որ արդարադատության իրավունքի կայացման գործում հեգեմոն դեր ունի իրավապաշտպանը։ Պեցարգո պարոն վարչապետ, տարիներ առաջ իրավապաշտպան ոլորտում, երբ իրավական հարթության վրա պայքարում էի անարդար ընտրությունների, ամեն պլյուսիսի եթերազրկման, հանիլավի մեղադրվող քաղաքական գործիչների կողքին, շատ քիչ լրատվամիջոցներ էին համարձակվում լուսաբանել իմ դատական պրոցեսները, որոնց թվում էր նաև ձեր կողմից ղեկավարվող լրատվամիջոցը, որոնք համարձակություն էին ունենում գրելու և օբյեկտիվ լուսաբանելու։ Այսօր շատ բան է փոխվել Հայաստանում։
Այս փոփոխությունը մենք ձեռք ենք բերել տարիների մեր քրտնաջան աշխատանքով, հաճախ լինելով չհասկացված, արհամարհված, փոքրամասնություն, իրավապ, դուք եք կրողը Նոր Հայաստանի, ձեր երկրում ունենալով զտարյուն հայոցների մի զանգված, որ օր-օրի ավելանալու է, եթե գիտակցի, որ իրավունքը գիտություն է բարի և արդարի մասին, եթե գիտակցի, որ ընկածին չեն խփում, եթե գիտակցի, որ վաղուց հաշվեարդարների ժամանակը անցել է, իսկ մեղավորների նորենքով սանված կապով միայն պետք է պատժվեն, և որ այս ամենի երաշխավորը դուք եք։ Արգելես, ես ավարտեցի, սիրով պատասխանեմ։